չեզ պես մտիկ անում, աղջիլուսեր է, կարծես բանից բեխաբար եմ ես, դու թաղ եմ բոյեցա, որին բոստանս ավերեցիր, հիմ էլ գնացս... Ժամանակով մի մարդ ու մի կնիկ են ըլըմ, ես մարդ ու կնիկը իրար հավանելիս չեն ըլը, մարդը կնկան ասում շաշես, կնիկը մարդ ու շաշը դույ, ու միշտ կրվելիս են ըլը, մարդն էլ որ տանը չի ըլը, ես կնիկն ամբողջ օրը հարևանների հետաքրվում։ Ծաղում, հա? Դու լամ ասողլի, քո անտեր մնազա չորդակատի ջուրուկ շում բոստանը ստանումա, լամ դու ես ծաղում, հա? Ու թաղ եմ բոյեր! Ասում ես շաշ եմ, հա? Դու շաշը դու ես! Մարդը դա! Սեղե դա! Դու շաշը քո դանդալոշ էշնա ու կուրակը! Անամուս, անամուս, դե գնա! Հետ կարծում ես ժավահիրի տղե, քո աղջիկա համար գժվում ա! Հայույ! Հանի համար է։ Յա, յա, աղբեր, էդ ինչ ես անում։ Հեջ, շները։ Եսեմ բարի կենտանը քույրիկ ճան, ինչ ես ասում որ? Հա, էկար, հա? Հելաս պասիր, հելաս պասիր! Դո էն եմ ասում որ մենք կոցարան հոչենք, որ էն ամտեր մնացած եղնու վրինձը պահենք, հերիք չի ինչ կան պահեցինք, բոլը չես համաչուով? Դո մի ասող լինի, ինչ ինչ ես գալիս, կո անտեր մնացած ապրանքը տանում, հա? Էլ ինչի ես նեղանում, քույրիկ ջան, ես էլ ինձ դրա համար եմ եկել, դեր դու նեյման գալի համաշները… Դո գամ բռնել կեզ քիչա… Դե արի տար… Ոգնի, քույրիկ, պարկ ես աստված, այ պաղթ եմ ասել, ներող կլինես, քույրիկ ճա։ Շաշերը գլխիս ես ամպակ ասեն, հա։ Hush! Hush! Hush!
Ira banere iran mila sevseri. Dar inshallah că tarab. Inch barekentan, inch banere ai shaj. U. Va, em barekentan. Mek el tesnem shnere hedevitsa mer tun ne mangalit. To milat khay taragan. Em yegnu bris de tavi shala ka tara. Vai ko akhel tu ne kandi boy tu ne kandetsin ha. Bas nam shashe. Shashem ha? Shashe seni. Bas shashe tu ye. Shash, bas shashe tu ye. Ay! Vai ko ma gena. Chunar shalaki, yeh u brinz. Wow. Inknel kartes brazmer. Ich kan shaman akelini. Are vtek inkline. Wow. Vor eshes kshem khasne. De vord yan khasnes. Du eshom nel vatav. Minchev ku eshe 4 votak pokhi. Min, ercu, irec, cios. Nercu voto min, ercu min, ercu șușut, că gânați că chena. Era stăvat, bă oința nem, ha? De văd, pătianes. Uzmes, eshe turizmot. Tu el nranman voto v gnaba, ki asnumes. Ha! Lava si rakh beratsu. Tu shali. Ar. Ar bay rakh beratsu. Desel gnam hasne. Шаша туе! Шаше! Шаша туе! Шаш! Шаша туе!